Ես միշտ ասել եմ, մեր տունը այրվել է։ Մեր տունը այրվել է 44-րդ պատերազմը ցույց տվել, որ մենք այդ փոթորկին չենք դիմացել, որովհետև պետականության հիմքերը ամուր չեն եղել։ Ինձ դուր եկավ այսօր Միշելոս վարչապետի խոսքերը, տոնի կապակցությամբ շատ դիպուկ, հստակ մեսիջներ կային, ինչ պիտի անել եւ ինչ ռիսկեր ունենք մենք այսօր։ Տեսեք, այս ամենը չբերեք ամփոփենք, հասկանանք, որ մեզ պետք են կրակոտ աշխատասեր մեր պետականության համար իրանց կյանքը չխնայող մարդիկ, իրանց ոլորտում պետականությունը կայացնող մարդիկ։ Միշելոս, այդ ոլորտը միայն պետական ոլորտը չի։ Պետականությունը կայացնում է ոչ միայն պետական ինստիտուտներով, պետականությունը կայացնում է նաև հասարակական սեկտորի, չգիտեմ, իրավապաշտպաններ, լրագրողներ, չգիտեմ, հրապարակախոսներ, գրողներ, արվեստագետներ, ամեն մեկը այդ պետականությունը կայացնելու իր մասնաճաշին ունի։ Եվ եթե մենք այդ տունը այրվածի հոգեբանությամբ չմոտեցանք պետությունը վերաստեղծելու գործին, ինչ ասել է այդ հոգեբանություն, այդ հոգեբանությունը հասկանում եմ փոթորկոտ աշխատասիրությունը էլ եմ կրկնում։ Երբ որ քո տունը այրվել է, դու ինչ-որ հանգստանալու, նոր շոր գնելու, նոր մեքենա գնելու, երեկոները զբոսնելու, ճեմելու ժամանակ չես ունենում, չէ՞։ Տունը դայրվել է, դնում ես դրանք մի կողմ ու սկսում ես քրտնել, աշխատել, ստեղծել, որպեսզի հետ բերես այդ կորուստդ։ Այս հոգեբանությամբ պետականաշինությանը մոտենանք, իմ կարծիքով։